Հրատապ, Թուրքիան հայկական ճակատ է պատրաստում Ռուսաստանի համար, հասցնելով թիկունքից հարված Վարգոնզո, Slim.am-ը գրում է. Հայաստանից ու Արցախից այժմ մտահոգիչ լուրեր են ստացվում, Վարգոնզո նախագիծը գրում է, որ իրենց աղբյուրները հայտնում են Արցախի ՊԲ-ում, հայտարարվել է թիվ 1 տակնապ, և կամավորներն արդեն սկսել են զանգվածաբար ժամանել Խրամորդ գյուղ։ Մինչ Ռուսաստանի ուշադրությունն ու հիմնական ուժերը շեղված են Ուկրաինայում ռազմական գործողության վրա նրա հարավային սահմաններին, հարավային Կովկասում Ադրբեջանը թուրքական լավագույն ավանդույթներով պատրաստ Ասկումե թիկունքում հարվածներ հասցնել։ Ադրբեջանցիները զինտեխնիկա են քաշել սահմանազատման գծի մոտ գտնվող բնակավայրերի մոտ և սիստեմատիկ գնդակոծում են հայկական կողմի գյուղերը։ Գնդակոծված բնակավայրերում ռուս խաղաղապահներն իրականացրել են բնակչության մասնակի տարհանում և լրացուցիչ դիրքեր տեղակայել։ Բանակցություններից հետո կողմերը համաձայնել են հետ քաշվել, սակայն հենց որ ռուս խաղաղապահները կատարել են պայմանավորվածությունները, ադրբեջանական զինուժը առաջացել և գրավել ասկերանի շրջանում ռազմավարական բարձունք։ Սադրանքին հաջորդում է սադրանքը օգտվելով այն հանգամանքից, որ իրենց վերահսկողության տակ գտնվող տարածքով գազատար է անցնում, ադրբեջանցիները պարբերաբար անջատում են գազը։ Հայկական գյուղերում արդիկ տականում են վառելափայտով, իսկ քաղաքներում վատնում են էլեկտրաէներգիան, առաջացնելով գերբեռնվածություն և հոսանքազրկում։ Միաժամանակ ադրբեջանական մամուլում սկսվել և արդեն իրականացվում է ռուսական խաղաղապահ զորախմբի վարկաբեկման արշավի դեմս հրամանատար գեներալ մայոր Անդրեի Վոլկովի։ Ըստ Վարգոնզոյի, վերջին 1 ամսվա ընթացքում Բաքոյան թռչում զենքով բեռնատար ինքնաթիռներ ադրբեջանական բանակ պատրաստվում է Նախիջևանի կողմից մուտք գործել Սյունիք և Արարատի շրջաններ։ Ներկայիս էսկալացիա հետ կապված հայկական զինված ուժերը բերվել են բարձր պատրաստակամության, այս մասին հաղորդում է Վարգոնզոյի Telegram-յան ալիքը։